Բարի երեկո, Հորիզոնը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, լրացուցիչը ներկայացնենք նախամառաթը։ Ինչ քայլեր կձեռնարկի Հայաստանը, եթե ՀԱՊԿ-ում կորցնի գլխավոր քարտուղարի պաշտոնը Նիկոլ Փաշինյանը, խոսել է Բելարուսի ղեկավարի հետ հերակապ անավեճից։ Ինչպես է լուծվելու աղետի կոտու հարցը, Շանթ Նյուզի հարցը վարչապետի պաշտոնակատարին։ Երրորդ ծերնդի թղթադրամները շրջանառության մեջ կտրվեն 2 օրից, նոր դրամներն այսօր ներկայացվել են կենտրոնական բանկում։ Կադաստրային գործարքների աճ Գյումրիում բնակարանների արգու վաճառքներն ավելացել են, բայց անշարժ գույքի կնաճ տեղի չունեցել։ Ոչինչ չի մնա ֆիլմ ներկայացում հանդիսատեսին ծանոթ սցենարով, բայց նոր մոտեցմամբ։ Գյումրիի թատրոնում կրկին պրեմիերա է։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այսօր հասուլիս է տվել և պատասխանել լրագրողների հարցերին։ Վարչապետի պաշտոնակատարն հասուլիսին ներկայացել է Հայաստանի դրոշի գույներն ունեցող փողկապով։ Փաշինյանը պարզաբանել է, որ հենց այսօր 2 փողկապ է հայկական արտադրողի կողմից նվեր ստացել։ Մինչ հարցերին անցնելը վարչապետի պաշտոնակատարը հայտարարել է նաև, որ իրենց կառավարությունը կատարել է ժողովրդի առջև ստանձնած պարտավորությունները։ Լրագրողները վարչապետից հետաքրքրվել են նաև, թե ինչ քայլեր կձեռնարկի Հայաստանը, եթե ՀԱՊԿ-ում կորցնի գլխավոր քարտուղարի պաշտոնը։ Նախ, եթե կոնսենսուս չլինի, մենք կշարունակենք աշխատանքը կոնսենսուսի ստեղծման և կոնսենսուսի հասնելու ուղղությամբ, որովհետև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում որոշումները կայացվում են կոնսենսուսով համաձայնությամբ։ Երկրորդը, կարծում եմ, Բելարուսի ԱԳՆ խոսնակի պատասխանին հայկական կողմից արձագանք եղել է, ես ինքս անձամբ եմ ինչ ունեմ ասելու այդ կապակցության բարձրաձայնել, և այս հարցում իմ զրուցակիցը անձամբ Բելարուսի նախագահն է, որից ես որևէ արձագանք այս պահի դրությամբ չեմ ստացել, իսկ ես ինչ ասել եմ, շարունակում եմ մնալ ուժի մեջ, և որևէ կասկած չկա, որ այն ինչ ասել եմ, դա տեղի կունենա, այսինքն ես պարզաբանումներ կպահանջեմ տեղի ունեցածի և մի շարք այլ գործընթացի վերաբերյալ, և դա ի դեպ նախկինում էլ, դա նորություն չէ, նախկինում էլ տարբեր առիթներով տեղի ունեցել է և այս գործելակերպը կշարունակվի։ Համենադեպս մենք չենք պատրաստվում լռության մատնել Հայաստանի շահերին առնչվող որևէ հարց և պատրաստվում ենք սկզբունքորեն, հետևողականորեն, նաև գործընկերության միջավայրում պաշտպանել Հայաստանի ազգային շահերը։ Նիկոլ Փաշինյանն այսօր հրավիրած ասուլիսի ընթացքում պատասխանել է նաև Շանթ Նյուզի լրագրողի հարցերին, որոնք վերաբերել են Հանրապետության երկրորդ քաղաքի անօթևանության խնդրին և լայնամասշտաբ փողոցաշինական աշխատանքների ցկցկումներին։ 30 տարի անց դեռ տնակներում բնակվող ընտանիքների խնդրին անդրադառնալիս վարչապետի պաշտոնակատարն ընդգծել է, որ պետք է հստակեցվեն անօթևանության ծավալներն ու դրանք դասակարգվեն ըստ առաջնահերթության, ապա ներդրումային հստակ ծրագրերի և պետբյուջեի միջոցներով վերջնական լուծվեն տնակներում բնակվող ընտանիքների խնդիրները։ Ամառվա կեսին ամբողջ Գյումրի բոլոր փողոցները քանդվեցին, բոլոր կենտրոնական փողոցները։ Դուք վարչապետ եղած շրջանում չեք եղել Գյումրիում 6 ամիսների ընթացքում, եւ այդ ամեն ինչ ձեր աչքով չեք տեսել։ Մարդիկ հույսով լցվեցին, որ իմի մեջ շինարարություն է սկսվելու, եւ ընդհանրապես ժամանակական շինարարությունը կանգ առավ, մինչեւ հիմա քաղաքի բոլոր կենտրոնական փողոցները կիսականդ կամ կիսա, այսպես բարեկարգված վիճակում են, եւ այդպես էլ մնալու են։ Այնտեղ կան ուրիշ խնդիրներ, սոցիալական և այլն, ամենամեծ թիվ նպաստառուների, չեմ ուզում այդ ամեն ինչը թվարկեմ, հասկանում եմ, որ խնդիրների մի մասն էլ համայնքային խնդիրներ են, բայց նաև հասկանում եմ, որ համայնքային խնդիրները արագ կամ դանդաղ են լուծվում, եթե կառավարությունից ուշադրությունը համապատասխանաբար մեծ կամ փոքր է։ Հարցս հետևյալն է, նաև հիշեցնեմ, որ դեկտեմբերի 7-ին ընդամենը մի քանի օրից է, լրանում է 30-րդ տարելիցը երկրաշարժի, դեպ համընկնում է այդ օրը նաև քարզարշավի վերջին օրվա, այս այմիջայլոց։ Գյումրի
ծրագրերի համար կառավարությունը 2019 բյուջեից ինչ որ հստակ տողերով հատկացումներ ունի այդ թվարկածս խնդիրները լուծելու համար, եւ ընդհանրապես մեր կառավարությունը ինչ ժամկետներում եւ արդյոք կարող է խնդիր այնպիսի խնդիրներ լուծել, որ Գյումրիում այսպիսի դրամատրություններ չկերիշխեն, որ դարձյալ այդ բացիթող վիճակը շարունակվում է եւ դարձյալ ուշադրություն չկա Գյումրիի հանդեպ։ Այդ հավաքական ինչ որ կարծիք է իմ համենայն դեպս լրագրողի տպավորություններով։ Նախ ես ասեմ, անկեղծ մեղավոր եմ զգում, որ միջև հիմա Գյումրիում չեմ եղել, բայց առաջկայում իհարկե քարոզարշավ մենք պլանավորում ենք սկսել Գյումրիից եւ իհարկե դեկտեմբերի 7-ին էլ անպայման կլինեմ Գյումրիում։ Գիտեք, ընդհանուր առմամբ գլոբալ առումով ձեր ասած խնդիրների լուծումը էլի նույնն է մեր տրամաբանությունը։ Պետք է այնտեղ ներդրումներ անեն, արվեն, աշխատատեղեր ստեղծվեն, զբաղվածության մակարդակը բարձրանա եւ մարդկանց եկամուտները մեծանան, որպեսզի նաեւ գեներացվեն գումարներ, որոնք ծախսվեն այդ նպատակների համար։ Որտեվ էլի եմ ասում, մենք անդադար ասում ենք բյուջեով ինչ նախատեսված է, բյուջեով ինչ նախատեսված է, մենք բոլորս գիտենք, որ այն բյուջեն եւ բյուջետային այն չափը, որ մենք ունենք, ձեռնտու չի մեզ, ոչ մեկից։ Եվ ես ասել եմ, որ այս բյուջեն իներցիոն բյուջե է, որովհետեւ բյուջետային պրոցեսը ինքը բավականին երկարատև պրոցես է, որովհետեւ մենք եկել ենք միջնաժամկետ ծախսերի ծրագիրը հաստատել ենք մոտավորապես այնպես, ինչպես նախագիծը դրված ա եղել սեղանի նախորդ կառավարության կողմից, եւ ըստ էության նաեւ բյուջեն ձևավորել ենք այդ տրամաբանության շրջանակներում։ Աղետի գոտու հետ կապված ես կարծում եմ, որ ընդհանրապես մենք պետքա ծավալը խնդրի իրոք հասկանանք, որտեղ արդեն մի քանի անգամ հայտարարություններ եղել են, որ ընդեղի հարցերը լուծվեցին, փակվեցին։ Մեր կառավարության գործունեության շրջանակներում կար բնակարանաշինության աջակցելու ծրագիր։ Երբ որ մենք եկանք, ես վարչապետ դարձա, այդ ծրագիրը կանգնեցվել էր, որովհետև այն մեխանիզմը, որով այդ ծրագիր իրականացվում էր, գնահատվել էր ոչ արդյունավետ։ Հետո մի քանի այլ առաջարկներ եղան, այլ տարբերակներ եղան, եւ մենք հիմա այդ քննարկման փուլում ենք, թե այդ ծրագրերը ոնց պետքա շարունակենք։ Ընդհանուր առմամբ ձեր ասած, այնտեղ մեծ վարկային ծրագիր է իրականացվում Գյումրիում փողոցների շինարարության եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե դուք նկատի ունեք այդ վարկային ծրագրով է ինչ որ խնդրեմ առաջացել, ուրեմն պետք է հասկանալ, թե ինչ խնդրեմ է առաջացել, եւ կան այնտեղ նաեւ եւս 1-2 ծրագիր, որոնք որոշակի քաղաքական առնչություններ կարող էին ունենալ, բայց իմ ունեցած ինֆորմացիայով ամեն դեպս ինձ ասել են, որ այդ process-ները քաղաքական պատճառներով չեն կանգնի եւ պիտի որ շարունակվեն։ Ամեն դեպս այդ դաթարեսումների փողոցները համատարած քանդելու եւ չկառուցելու հետ կապված ես տեղեկատվություն կստանամ, իսկ ընդհանրապես այդ ուշադրության պակասի թեման այսօր ընդհանուր առմամբ Հայաստանում կա։ Այո, բոլորը կուզեին եւ արժանի են ավելի մեծ ուշադրության, եթե ուշադրություն ասելով նկատի ենք ունենում կոնկրետ արդյունքները։ Եվ մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Եվ ես կարծում եմ, որ մենք իսկապես ժամանակաշրջանը եւ այդ ժամանակաշրջանում առաջադրված խնդիրները եւ խնդիրների լուծումը պետք է շատ հստակ տարբերակենք, որովհետև գիտեք, եթե մենք այսօր ըստ էության կառավարությունը ինչ իրավիճակում է հայտնվել առաջին օրից, մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ հարցերի եւ խնդրումների հեղեղ է գալիս մեր վրա։ Եվ մենք պետք է ուղղակի հանդարտ, առանց էմոցիաների հասկանանք այդ խնդրումները, առանձնացնենք այդ հեղեղից, դասավորենք ըստ հերթականության եւ առանձին լուծենք։ Որտեւ եթե որևէ մեկը նկատի ունի, որ մենք բոլոր խնդրումները միաժամանակ լուծելու ենք, դա ճիշտ մոտ, դա հնարավոր չի, մենք բոլոր խնդրումները հերթով ենք լուծելու։ Եվ իհարկե աղետի գոտում ստեղծված իրավիճակը առաջնային նշանակություն ունի։ Սպիտակի 1988 թվականի երկրաշարժը լուսանկարներով, փաստերով եւ մեկնաբանություններով այսպիսի խորագրով լույս է տեսել երկրագիտական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սերգեյ Նազարեթյանի գիրքը, որը 88-ի երկրաշարժի վերաբերյալ հեղինակի 30 տարիների հավաքած գիտական տվյալների ամփոփումն է։ 88-ի երկրաշարժը եզակի էր ոչ թե ուժգնությամբ, այլ ավերածություններով։ Գրքի մեջ զետեղվել են երկրաշարժի մասին մինչ այժմ անհայտ շատ մանրամասներ։
Օրինակային որդեն հինականը հիմնականում ավրվել է ոչ թե առաջին, այլ երկրորդ ցնցման հետևանքով։ 10 բալ ուժգնությամբ ցնցում քաղաքում գրանցվել է միայն ամենափրկիչ եկեղեցու տարածքում, մյուս հատվածներում եղել է 9 բալ։ Սեփական տներում մահացել է մոտ 400 մարդ, իսկ բազմաբնակարան շենքերում 6000-ից ավելի, ինչը հիմնական վկայությունն է անորակ շինարարության։ Իսկ ընդհանուր առմամբ Լենինականում երկրաշարժի զոհերի թիվը եղել է 17000-ը։ Աղետի և դրա հետևանքների համակողմանի վերլուծություն, 120 լուսանկարներ և գրաֆիկական պատկերներ։ Բնույթով Եզակի այս գիրք ալբոմի տպագրման ծախսերը հոգացել է Ռոտարի ակումբի անդամ Միշել Տավուդյանը։ 1000 օրինակից բաղկացած գիրքը վաճառքի ենթակա չէ, այն հիմնականում ուսուցանող ձեռնարկե լինելու ուսանողների համար։ Հեղինակը մտադիր է գիրքը ներկայացնել միջազգային մրցանակաբաշխության։ Բացառակությունը նա է, որ 30 տարվա լրիվ նկարներով կարելի է եզրակացություն հանել Գյումրու սպիտակի երկրաշարժի հետևանքների մասին, թողած ինչպիսի արդյունքներ են թողել և ինչպես է քանդվել, քայքայվել և ինչպիսի վերականգնողական և վերակառուցողական աշխատանքներ են կատարվել Գյումրիում։ Այնքան մեծածավալ նյութ է շկուտակվել երկրաշարժից հետո, որ տասնյակ տարիներ դերևս վերլուծվում, համակարգվում են, և դա հիմնականում կոգնի սեսմոլոգիան զարգացնելու, երկրաշարժները ավելի կանխատեսելի դարձնելու, կամ կոնե կարճաժամկետներում հնարավորինս աղետը ուրեմն կանխատեսելու հարցում։ Մասնագետի աչքով է նայած ամեն ինչին, որովհետև հազարավոր լուսանկարներ կան, փաստեր կան, իրարամեր տվյալներ կան և այլն։ Մասնագետին բավականին հեշտ է ձգել սխալը, չափազանցվածը, լավը, վատը և այլ և այլը։ Եվ երկրորդ կարևոր նպատակը, առաջինը, որ չմոռանան, օգտագործվի անընդհատ։ Երկրորդ կարևոր նպատակը 50-ից ավելի քարտեզներ է ընկերկված ալբոմի մեջ, դրանք սեյսմիկ վտանգի ու ռիսկի վերաբերյալ են։ Այսօր կենտրոնական բանկում ներկայացվել են 3-րդ սերնդի թղթադրամները, դրանք թողարկվել են Հայաստանի 3-րդ Հանրապետության արժույթի դրամի 25-ամյակի արդիվ։ Նոր թղթադրամները շրջանառության մեջ կմտնեն նոյեմբերի 22-ից։ 1000 դրամանոց թղթադրամը նվիրված կլինի Պարուհի Սևակին, 2000 դրամանոցը շախմատիստ Տիգրան Պետրոսյանին, 5000 դրամանոցը Վիլյամ Սարոյանին, 10000 դրամանոցը Կոմիտասին, 20000 դրամանոցը Հովանես Այվազովսկուն, 50000-անոցը Գրիգոր Լուսավոչին։ Կենտրոնական բանկի ցայտում են, որ գործողության մեջ գտնվող, այսինքն նախորդ սերնդի թղթադրամները շրջանառույթից դուրս չեն եկել, դրանք դուրս կգան բնական մաշվածությամբ։ Նոր թղթադրամների հետ կապված միայն մեկ խնդիր կա։ Սկզբնական շրջանում մեր նոր թղթադրամներով հնարավոր չի լինի վճարումներ կատարել վճարային տերմինալներում։ Բանը դրանումն է, որ որոշակի տեխնիկական և ծրագրային փոփոխություններ պետք է լինեն, որից հետո նոր այս թղթադրամներով հնարավոր լինի վճարային տերմինալներում վճարումներ կատարել։ Բայց այդ խնդիրը շատ արագ կլուծվի, մենք պարզապես չենք ցանկանում բիզնեսի վրա մեծ բեր դնել, որպեսզի հենց նոյեմբեր ամսին այդ բոլոր լուծումները լինեին, հատկապես որ սկզբնական շրջանում տեսակարար կշիռը այս թղթադրամների շատ չի լինելու շրջանառության մեջ, և մեր քաղաքացիները հանգիստ կարող են երկրորդ սերնդի թղթադրամներով գործարքներն անել վճարային տերմինալներում, մինչև որ մոտակա 1-2 ամսվա ընթացքում մենք կարողանանք այդ բոլոր տեխնիկական հարցերը լուծել։ Գյումրիի դրամատիկական թատրոնը պրեմիերայի է պատրաստվում Ջոն Օսբորնի «Ետնա իր զայրացած» պիեսի հիման վրա, բեմադրում են «Ոչինչ չի մնա» ներկայացումը։ Համանուն ֆիլմը նույն ռեժիսորը Հրաչ Քեշիշյանը նկարահանել է 2007-ին։ Ըստ ստեղծագործական կազմի ներկայացումը և նման է, և տարբեր ֆիլմից։ Թատրոնը պիեսը յուրովի է ներկայացնում։ Էկրանավորված ֆիլմի թատերական տարբերակին նաև տեխնիկական բարդ և հետաքրքիր լուծումներ են տրվել։
Նոր ներկայացումը հրավիրալ ռեժիսոր ունի, գլխավոր դերերից մեկն էլ հրավիրված դերասանն է կատարում։ Թատրոնի գլխավոր ռեժիսորն ու միևնույն ժամանակ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը նախ նշեց հրավիրալ մասնագետների օգնությամբ աշխատելու անհրաժեշտությունը, հրավիրում են նրանց, ովքեր իրենց հետ նոր մոտեցումներ են բերում Գյումրիի թատրոն։ Սա թատրոնի միայն իշա է, երբ որ թատրոնում գալիս է նոր ռեժիսոր, նոր դերասան, տալիս է նոր մեկնաբանություն, չկորցնելով իհարկե քոնը։ Հրավիրված ռեժիսորն էլ հանդիսատեսին արդեն հայտնի պիեսով է ներկայանում, ոչինչ չի մնա, ֆիլմը 2007-ին է նկարահանվել, 11 տարի անց նույն ստեղծագործության բեմադրումը էկրանավորումից տարբերվում է, բայց զուգահեռներ չանցկացնել հնարավոր չէ։ Դերասանը դնելու է նաև իր այլ տրամադրությունը, և սա end գործերից է, 20-րդ դարի բեկումնային պիեսներից մեկն է, որը ըստ քննադատների փոխեց բրիտանական թատրոնը։ Սա այլ մեկնաբանություն է։ Նույն ներկայացնել նույն բանը պարզապես իմաստ չուներ, ու ֆիլմ ներկայացում ստանալով այս ներկայացումը, որը պրեմիերան նոյեմբերի 24-ին ու 25-ին է, այլ մեկնաբանություն է նախկին 2008-ին ներկայացված ֆիլմի։ Իսկ թե ինչ է նշանակում ֆիլմ ներկայացում, պարզ դարձավ, երբ հերթական փորձի համար վարագույրը բացվեց։ Ներկայացման տեսարաններն ուղեկցվում են տեսաուղերձներով ու ենթագրերով, տեխնիկական լուծումները լրացնում են դերասանական խաղը, միևնույն ժամանակ բեմադրությունը յուրօրինակ դարձնում։ Իր տեսակով ներկայացումը բավականին բարդ է, թե հոգեբանական տեսանկյունից, թե դերասանական խաղի տեսանկյունից և թե տեխնիկապես։ Այդ իսկ պատճառով մենք ամեն ինչ անում ենք, որ ներկայացումը կայանա և տեխնիկապես, և էմոցիոնալ հարթության վրա։ 2008-ի պատմությունները 2018-ի երիտասարդներն են ներկայացնում, և արդեն մենք մեր հիշողություններով, մենք մեր էմոցիաներով այն ժամանակ ինչքան որ փոքր եղել ենք, բայց այն դեպս արդեն հիշում ենք, ու արդեն զուգահեռների դեպքում նաև սերունդների այդ մետամորֆոզն է ակնհայտ դառնում, թե ինչպես, ինչ սերնդափոխություն է տեղի ունեցել, այնպես որ կարծում եմ, եթե նույնիսկ զուգահեռներ տարվեն, չի դուրելու ոչ մեկ, ուղղակի տեսնելու ենք երկու տարբեր մոտեցումներ։ 90-ականների սերնդի մութ ու ցուրտ տարիների պատմությունները միահյուսվել են ու վերածվել հոգեբանական դրամայի։ Ոչինչ չի մնա ներկայացման պրեմիերան Աճեմյանի թատրոնում նոյեմբերի 24-ին և 25-ին է, բայց տարեվերջյան պրեմիերան ամանորյա ներկայացումն է լինելու, այն կոչվելու է ամանորը կրկեսում։ Առաջիկայում նաև թատրոնը պատրաստվում է ինչպես միշտ ամանորյա ներկայացմանը, և 2019 թվականի կարևոր իրադարձություններից է նաև մեր Գյումրու թատրոնի հյուրախաղերը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որ արդեն օրը նշված է, ունվարի 27-ին մենք ներկայացում ունենք։ Օրեր առաջ էլ աճեմյանցիները Լիբանանից են վերադարձել, 3 բեմադրություն են լիբանանահայերին ներկայացրել, որոնց թվում ամենամեծ արձագանքը, ինչպես եւ Հայաստանում ու Արցախում, ունեցել է հարսանիք թիկունքում ներկայացումը։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Այսքան այժմ Հորիզոնի հիմնական թողարկմանը, հետևեք ժամը 22-ին։